դեք ցանկանամ, որ ժողովուրդը միշտ միաբան լինի, որ խաղաղություն լինի ու միշտ առաջ գնանք։ Մեր ազգը լինի միշտ միաբան եւ միշտ լավ բան է կազմակերպի։ Վերջ առաջ միշտ։ Միշտ առաջ գնա միշտ։ Դու դե կցանկանամ, որ իմ երկիրը ավելի համախմբված լինի ու միահամուր ուժերով միշտ առաջ։ Hokit mi terchu, you tell me bu, you tell me razi, sto na era gu. Kapar kon hatu me chatu, fer che tur ka pare ko chanin, sa kich kes na pe, germa ne. Երջանկություն եմ մաղթում, թող խաղամ լինի, Ղարաբաղում ծառայող բոլոր զինվորների մայրերը թող հանգիստ քնեն, թող նրանց զավակներն էլ մեր հայրենիքը պաշտպանեն, ինչ ասեմ, շատ լավ բաներ եմ ցանկանում մեր երկրին, և թող մի քիչ բարելավի մեր կյանքը, ամենակարևորը։ Ես ու դու իրար համար ենք, սիրելով ենք ապրելու, ու ես դու սսել համար ենք, միասիրեք ես ու դու։ Ուզում եմ, որ Հայաստանը միշտ անկախ լինի, ու պատերազմ երբեք չտենամ, միշտ խաղ երկրում ապրենք, որ ոչ մի հայ այն ժամանակների նույն ցավը չզգա, լինենք խաղաղ եւ անկախ Հայաստան։ Ես ցանկանում եմ բոլորին հայ ժողովրդին ուրախություն, անկախության հարթեւ էլի ու երեխոցը երջանկություն։ Մեր հպարտությունն է, մեր ապագան է, մեր կյանքն է։ Թող երեխաները ընդհանրապես ժողովուրդ ազատ ապրեն։ Սա մեր աշխալուսանքն է։ Անկախությունը դա մի ժողովրդական լեզու ասած մի հերոսություն է, որը ձեռք ենք բերել մեծ գնով և պետք է վայելենք լավ ձևով, մեր ցանկացած ձևով, մեր սրտի թելադրանքի ձևով։ Մենք երախտապարտ ենք այն անձնավորություններին, ովքեր որ կռվել են և ովքեր և չկան իրանց գլուխները դրել են։ Շնորհավորում եմ բոլոր հայ ժողովրդին։